հուսով եմ կկարողանաք հանգիստ նստեք, նորմալ մարդավարի զրուցեք։ Դա ես չգիտեմ ինչ անեմ, ինչ ասեմ, ինչով օգնեմ, սրա վերջը ինչ ա լինելու, չգիտեմ, չգիտեմ։ Լավ, նստեք։ Բարդ, դու չես ուզում աննային տեսնես։ Հա, շատ եմ ուզում, բայց էդ ինչ կտա աննային, Դավիթ ջան։ Չգիտեմ, բայց մի բան եմ հասկանում, որ եթե աննան Արամի հետ այդքան մտեր հիմա, նշանակում ա օրերից մի օր ուզես թե չուզես հանդիպելու ես իրան։ Դու էլ ես տեսնելու աննային։ Պիտի զանգեմ Վարդան, դե չնայած ասեց, որ հնարավոր է հեռախոսը ձեռքից վերցնեն։ Ես չեմ հասկանում, դու ինչ ես արել այդ մարդկանց, որ իրանք աննային նեղացնում են, չի մտնում ես ուղեղս, ինչ ես արել։ Չգիտեմ Վարդան Աստծի, ես մենակ վթարի օրն եմ հիշել, ու աննայի հետ շատ բան չենք հասցրել խոսել, ժամանակ չկար։ Արա, տղերք, ինչ կա։ Բան չէ, ձյաց Հայկ, մի անհանգստացի, մի քանի բան եմ ուղակի հիշել։ Ինչ, բանա, են աղջիկն ինչ ասեց։ Հայկ ջան, նստեք։ Հա, ինչ ասեց են աղջիկը։ Հա, խոսա։ Ձյաց Հայկ, հիշում ես, որ ասում էի վթարի օրը մենակ չեմ եղել ավտոյի մեջ։ Հա, հիշում եմ։ Աննան ա եղել հետս։ Օ, լավ, ես պատմությունը շատ երկար ա, դուք հանգիստ զրուցեք, ես ու Վարդանը մի քիչ հետո կմիանանք ձեզ։ Լավ։ Ինչի ես տեղ եկել, ինչի սկզբից տուն չեկար։ Ուզում էի Վարդանին տեսնեմ, իմացա որ ստեղ ա, եկա ստեղ։ Ու ինչ։ Ու են ձյաց Հայկ, պարզվում ա, որ ես ու աննան իրար սիրահարված ենք եղել, ու հենց այդ վթարի օրն էլ որոշել ենք մուշեղից, որ պիտի փախնենք։ Ահա։